Ես Միշա Սերգեյանն եմ, ողջունում եմ բոլորին։ Ներկայացնում եմ Էշմիածնի մարզական ակումբը։ Իմ մարզիչն է Անդրանիկ Կարապետյանը։ Բարև ձեզ, ես Սարգսյան Վաչագյանն եմ, ներկայացնում եմ Գյումրի քաղաքը։ Պատրաստվել եմ մենամարտին շատ լուրջ ու ձեզ սպասում եմ անակնկալ, քանի որ ոչ մեկ ինձ չտեսել են ֆորմի մեջ, որի մեջ ես գտնվում եմ այս պահին։ Ես Վաչագյանի հետ մեկ անգամ արդեն մենամարտել եմ։ Եվ ոնց որ ասում են, կրկնությունը գիտության մայրն է։ Վաչագյան Ծառուկյան, Միշա Սերգեյան։ Sixty nine and nine. 70 and 5. You're gonna.